Եսեկել էի, որ չոքեմ ձունգի, քարանամ այստեղ առանց արցունքի, բայց ակրավները, ինչ ունեն արդյոք սև ակրավները, չոր ու ամանի այս անապատում, որ կալիս լույսը սևով են պատում, ճախնում են, ճչում, ճրանչում են, չոր, ուրցով կանդում ավազը դոչոր, բախնում են իրար, թերին են գալիս, ասես թե որս են խլում իրարից, ու ես հիշեցի, երկար են ապրում ակրավներն այս սև, ու հերվից կրգին այստեղ են հասել, որ գերագրվեն մալեմի հուշով, որ մանգան մաքուր աչուքներ հանեն, սրդեր ձվադեն ու խրախճանեն։ Ակրավներ, սակայն իզուր եք եկել, դրանք վաղուց են մոխրացել այստեղ, վաղուց են պարձել բոշի ու աջյուն, և ձեր թևերը զուր են շարաչում այս թևին, այս սև ավազի վրա, այս անձայրածիր կերեզմանութի։ Աշխում անդիր կերեզմանութներ, անդիր շիրիմներ գողակունդ նիվար, ես սական շիրիմն իմ ժողովրդի, իմ մի պուր փոքրիկ իմ ժողովրդի, ամենամեծն է աշխարում առար, հողներ են սուլել, սլացել վայրակ, չվել են դարիք, և ավազներ են չվել դարակիր, բայց անապատում ավիքվում է թեր, զնկացող ցավը, զնկացող ծուխը, զնկացող փոց այդ պատարակի, և պատարակի ավիքի միջով թեր կայլ են անում մի խայտյաշ մանուկ, ծանկաց մի մայր, ախ, գնանք որդի քերքարա ուշ է, մերիկ, ախ, մերիկ, ունիկս է ծավում, այս ճամպան ավազ, այս ճամպան ուշ է, ծորով եմ ես, ծորով եմ, ծորով, երկրի անցրևը, ախ, առար, վարար ու գամուտաչ էր, երկրի անցևը քարապներն ի վարշում չուշտարաչ էր, երկրի անցևը երակ երակ էր, երկրի անցևը կոպույտ լեղակ էր, երկրի անցևը հորդ էր, հեղեղ էր, և ահեղ դիրջ վրաթեմ նեղ էր, կետը ուրջում էր տեղադարապից, և ուղազի պես վեր էր մակնցում ժայր քարապից, դեր, այդ անցրևից մի երակ տայիր, հետ մի շիտ տայիր, խարդյաշ մանգիկը ընգել ավասին, հեվում է նայիր, հեվում լրում է, ու մարմրում է, այդ դու խուլ, դու գույր, դու այս աշխարի խիղ ճան մաքուր, այրը կեզանիր չի հայցում ոչ ինչ, լոգվեր է հղում սայրասուր մի ճիչ, հետո երկում է, երկում ծիծաղով, ծնորված երկում, որ կախորան է բարդեզում կապել, նրան բարդի թերթեր է թապել, ծողակին կանչել ասել է արի, ու քունը հսկի մի ուջարի, այդ ծողակի թեր չէ, ով ոչ, ավազի թևն է իչնում զավագին, ակրավի սևն է իչնում զավագին։ Իմ Արարատյան սրպազան հողից երկնքի միջով ես այստեղ ասա, թապարում էի երկրում իմ ավեր, և գոքում էի ամթութներ նիվեր, մեր շերերն այստեղ ավերվում են լուր, ավերակներս են ինձանից խլել, ակնաչները ոսում են տխուր, աղպյուր ակներս են ինձանից խվել, աստղիկը մերկ է մշվում ուժի դակ, իմ աստված մերն են ինձանից խվել, վհերի պուրը մնացել է պակ, արեղցված ներս են ինձանից խվել, այստել հանքչում է շիրիմը պապիս, պապիս աջուրն են ինձանից խվել, ա
آرگون آبین چرا چون نمیزان این خانه آپارومه ای اوین در نیوار تکرومه ای آنکروت در نیوار شوش نرد زبون شوش چرد آفوچ تاتوخ نرگابویت آین هستایگان زوغاسگانی ور مخومه تر Եվաչ կերիս մեջ արձունք էր թարում ծուխն այդ մահավոտ։ Ախ, իմ հայրենիք, իմ ծնընդավայր, իմ ասպատակված, իմ որբ, իմ ծավոտ։ Կնում եմ, թե մի շիրիմը թսկա, որ ավազներին ընգնեմ ծնկաչոք, որ լրեմ այնտեղ, կարանամ այնտեղ, որ խաչքար թարնամ, իմ մարմնի խաչով.